Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացիներ, եկել է պահը, երբ մենք կարող ենք կանխել Սերժ Սարգսյանի 3-րդ ժամկետով իշխանավարումը, վերջ տալ ՀՀԿ իշխանությանը և կերտել մեր երազանքների Հայաստանը։ Դրա համար անհրաժեշտ է, որ ապրիլի 13-ին ժամը 18:30-ին դուք գաք ազատության հրապարակ, որտեղ մենք միասին կվառենք մեր ազատության ջահը։ Ապրիլի 13-ին 18:30-ին ազատության հրապարակում։ Ոնցո շոուն չստացվեց։ Բացեք դռները, թող նորմալ աշխատենք, երեխեք։ Արայք Հովանիսյան, համեցեք։ Այո։ Բայց մոստ ֆիլմի նման է, որ սենց կանգնում են, է։ Համեցեք, պարոն Հովանիսյան, համեցեք։ Պարոն Գորգիսյան, դուք ձեր խմբակցությունը, ի՞նչ է միջում, այդ միջումը քվեարկությունից առաջ ու հետո է։ Պարզապես թող հանրությունը որոշի, էլի, ով ինչով է զբաղված պարլամենտում։ Համեցեք, պարոն Գորգիսյան, իհարկե գայթակղությունը մեջ անդրադառնալ նախորդ ելույթին և նաև գուցե առաջարկություն ներկայացնել, որպեսզի երբ որ մենք անցած նստաշրջանում հրավառությունների մասին օրենքում սահմանափակումներ մտցրեցինք, գուցե այնտեղ առաջարկություն անենք և մեծացնենք այդ շրջանակը, թե որտեղ նաև արգելվում է, բայց անդրադառնամ այս օրենքի նախագծին։